Առաջավորած պահքի հաջորդ օրը նշվող երիտասարդների հովանավոր Սուրբ Սարգսի զորավարի տոնը հիշատակումն է ոչ միայն զորավար Սարգսի, այլ նաև նրա որդի Մարտիրոսի, ով նահատակվել է վերջին ժամանակաշրջանում, սակայն տոնը այլ խորհուրդ է ստացել։ Այն նշվում է իբրև երիտասարդների օրհնության օր։ Երիտասարդները աղի բլիթ են ուտում ու քնում, ակնկալելով երազում տեսնել իրենց իղձերն ու երազանքներն ի կատարած օղին։ Տոնի օրը առաքելական բոլոր եկեղեցիներում մատուցվում է սուրբ պատարագ, կատարվում է երիտասարդների օրհնության կարգ։ Այդ օրը հավաքվում են հավատացյալները ուխտով տվյալ սուրբի բարեխոսությունը խնդրելու իրենց կյանքի իղձերի նպատակների համար։ Եվ քանի որ մեր ժողովրդի մեջ ընդհանուր առմամբ այսպես է տարածված, որ Սուրբ Սարգսը երիտասարդների հովանավոր սուրբ է համարվում, 3 երեկոյան ժամերգության թեման անցում կատարեց դեպի Սուրբ Սարգս։ Սրբազանը իր մաղթանքը և իր օրհնության խոսք ասեց։